Պետության կողմից համայնքի լիազորությունների, ինչպես նաև պարտադիր լիազորությունների կատարման վերահսկումը մարզում ապահովվում է տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմինների հարցերով վարչությունը։ Տեղական ինքնակառավարման և համայնքային ծառայության հարցերով բաժինն ու հանրապետական գործադիր մարմինների բաժինը վարչության կազմում են։ Վարչության պետի խոսքով այստեղ թիմային աշխատանքը սկզբունքային է։ Հիմնական խնդիրը, որը դրված է վարչության առջև, տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների միջև համագործակցության և փոխադարձ գործունեության ապահովումն է։ Մարզի տարածաշրջաններում տարածքային կառավարման արդյունավետության բարձրացման, տեղական ինքնակառավարման մարմինների և հանրապետական գործադիր մարմինների տարածքային ստորաբաժանումների գործունեության համակարգման աշխատանքների վերաբերյալ ուսումնասիրությունների ու վերլուծությունների կատարումը, դրանց հիման վրա համապատասխան առաջարկությունների ներկայացումն ու մարզի տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության վերաբերյալ ուսումնասիրությունների ու վերլուծությունների կատարումը համայնքներում առկա խնդիրների, հրատապ լուծում պահանջող հարցերի բացահայտումն ու դրանց մասին անհրաժեշտ տեղեկության ներկայացման ապահովումը ևս տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմնի հարցերով վարչության գործառույթն է։ Վարչությունն ակտիվորեն մասնակցում է նաև տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններին։ Մանուչարյանը խոսեց գյուղական համայնքներում ավականու ինստիտուտի շուրջ առկա խնդիրների մասին։ Ոչ լիարժեք է այն, ինչը լուծելու համար քայլեր են ձեռնարկվում, որպեսզի ավականին ավելի ակտիվորեն իր համայնքի առջև դրված խնդիրները կարողանա լուծել։ Տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմնի վարչության տեղական ինքնակառավարման և համայնքային ծառայության հարցերի բաժինը համակարգում է մարզի տեղական ինքնակառավարման մարմինների հետ տարվող կազմակերպչական աշխատանքները։ Տեղական ինքնակառավարման և համայնքային ծառայության հարցերով մարզի տեղական ինքնակառավարման մարմիններին մեթոդական օժանդակության տրամադրումը մարզի համայնքների ղեկավարների սեփական ու պետության պատվիրակած լիազորությունների և համայնքների ավականիների լիազորությունների իրականացման նկատմամբ վարչական հսկողության աշխատանքների կազմակերպումը և այլ աշխատանքներ։ Մարզում գործող հանրապետական գործադիր մարմինների տարածքային ստորաբաժանումների հետ տարվող կազմակերպչական, մարզում գործունեություն ծավալող միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների ու հասարակական կազմակերպությունների հետ տարվող աշխատանքները ևս համակարգում է հանրապետական գործադիր մարմինի տարածքային ստորաբաժանումների բաժինը։ Մարզպետի կողմից վարչության նողված գլխավոր պահանջը թափանցիկ կառավարում ապահովելն է։ Գլխավոր խնդիրը տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմինների տարածքային ստորաբաժանումների գործունեության համակարգման բնագավառում Հայաստանի Հանրապետության օրենսդրության մարզպետին վերապահված լիազորությունների լիարժեք և արդյունավետ իրականացման ապահովումն է։